Bakan adakin tsaminerun ache panalov line tour gochku geng mezovuti poloza vaknerun che husalakvil mnal hayreniki bahaban ushavnagel baykalı hanun jogovetavatyan hanun ajanabadi vabakayi haxtanaga anbayman menne getse hayjovut Tutsanakleri çetirek. Ayşem, Hoske Talisem, Nune Havetisyani. Sireli Jovamurt. Teselek, Kınaç Yerniki. Yerpe ve teselek. Teselek inç anmeh teskuni Kınaç Yerniki. Et anmeh teskol Kınaç mer Yernikleri vıra hartzakvets. Mer işhanutsuna aysorva. Anartar işhanutsuna. Barbaros իշխանություն կոչվածը եւ ջարդեց մեր այն երիտասարդներին, այն հրաշք աղջիկներին, մեր գոհարիկներին, մեր արմենուհիներին, մեր անահիտներին, ջարդեց նրանց մազերից քաշելով այդ խուժանը, որը անարդարության գագաթնակետն է այսօր աշխարհում. 21-րդ դարում ապրող հայ երիտասարդի վրա գնաց այդ անարգ ուժը, զինվորը, հայ զինվորը գնաց կոտրելու իր ժողովրդին, բայց չէ որ այդ հրաշք աղջիկների մեջ կան նաեւ Վարդաններ ու Անդրանիկներ, չէ՞ որ մեր ժողովուրդը ծնելու է էլի հրաշք վարդաններ։ Եթե այս հաղթանակը մեր նույնիսկ ավարայրի երկրորդը դառնա, ապա ինչպես պիտի անեն մյուս վասակները։ Ես միայն մի օրինակ եմ ուզում բերել ընտրա պայքարի մի մեկի շուրթերից դուրս եկած, որն ասում էր ժողովուրդ ջան, ինձ ընտրեք, ես ձեզ տանելու եմ այնպիսի ուղով, այս ժողովուրդը, այս մարդիկ, որոնք ձեզ ղեկավարում են, ես նրանց կողքին եղել եմ, նրանց մեջ եղել եմ, տեսել եմ ինչ անարդարություն կա, ինչ խուլիգարություն կա, ինչ է կատարվում վերևներում։ Մի տվեք ձեր ձայնը այս իշխանությունների, մի տվեք ձեր ձայնը։ Ես ձեզ կտանեմ դեպի ազատություն, դեպի անկախություն, դեպի Արդար Հայաստան։ Ով կլինի այդ մարդը, հիշում եք։ Դա Արթուր Բաղդասարյանն է։ Որի անունը պետք է դնել նոր վասակ, նա վասակն է մեր ժողովրդին, ամենամեծ դավաճաններից մեկը։ Հիշելիս այդ վասակին հիշելիս նրանուն էլ չենք տալու։ Այո։ Այդ վասակին հիշելիս ես անընդհատ պիտի հիշեմ նորից ու նորից մեր հանճարեղ բանաստեղծին, որն ասում է. «Օ, ես հպարտ եմ, որ հայ եմ ծնվել, բայց ամաչում եմ, որ քեզ եմ նման եւ քեզ նմանների»։ Այո։ Ես ամաչենք, որ նրանք նման են ինչ որ բանով երևի արտաքինով հայ ժողովրդին։ Նրանք հայեր չեն։ Հայը այդպեսին չի լինում։ Հայը դուք եք, սիրելի ժողովուրդ, որին հլա դեռ պիտի պրովոկատոր ասեն, դեր դավաճան պիտի ասեն, ինչեր պիտի մեզ ասեն, չհավատաք, դուք եք հայ ժողովուրդը, դուք եք փրկելու հայրենիքը, և դուք եք ազատություն տալու այն հողատարածքին, որ Հայաստան է կոչվում։ Հայաստանը միևնույն է, Աստծո օրհնությունը ստացած ամենամեծ տարածքն է այս աշխարհում իր փոքրիկ, փոքրիկ կետով։ Միևնույն է, այս ժողովուրդը պիտի հաղթի հարկ ու պատիվ մեր ազատ, անկախ ոգով ժողովրդին, փառք, հայ մեծ, հայ հզոր, հայ հրաշալի ժողովրդին, ես ձեր ցավը տանեմ։ Միջացրեք Ժողովուրդ ջան, քաղաքական հանրահավաքից բացի հավաքվել ենք այստեղ, որ պայմանավորվենք, որ այս ու հետ 24 ժամ գործ ենք անելու։ Ինչու համար? Որովհետև Հայաստանը թշնամու կողմից շրջափակված է,
Երևան քաղաքը գտնվում է տոտալ շրջափակման մեջ։ Հիմա կարծնեք, ինչ ենք անելու։ Ուշադիր լսեք։ Ուրեմն, զանգում եք ձեր բոլոր հարազատներին, առաջին բանը որ ասում եք, որովհետև մարդիկ բացարձակապես տեղեկատվական շրջափակման մեջ են։ Նախ ասում եք այս ցույցի մասին, ասում եք, որ Լոս Անջելեսը հայությունը, Ամերիկա հայությունը ձեր թիկունքին կանգնած է, չվախենաք։ Ասում եք, որ համայն աշխարհի դեմոկրատական հասարակությունը ձեր թիկունքին կանգնած է։ Ժողովուրդ շատ կարևոր է, հնես չլնի, հիմա ասենք այո, գնանք տները մոռանանք։ Յուրաքանչյուրդ, որ զանգարում է, նկատի ունեցեք, որ աշխատում եք, հիմա այնտեղ մարդկանց նեղում են, տարբեր տեսակի հարցեր է առաջանալու, ուրեմն բոլորս գոտե պնդվենք, հիմա 24 ժամ ապրելու ենք Երևանում, մենք կճշտենք, թե ինչ է պետ, այդ աշխատանքները կկազմակերպենք, բոլորիդ, ասում եմ, իսեն, մեր բոլոր կարողություններով, որովհետև մարդիկ տների մեջ տնացույցի են, մենք պիտի անենք այն, ինչ որ պիտի իրենք անեն, ժողովուրդ չհուսալեքվեք, 20 օր բանա տևելու, 88 թվին 20 օրից ավելա տևել, բանի տեղ մի դրեք, մարդկանց էլ ասեք ոչինչ, ուժերներդ հավաքեք, ու ամենակարևորը, ես փակագծերը չեմ բացում, ամեն մեկը էլ կհասկանաք, պարզ ձևով մարդկանց ասեք, ինքնապաշտպանությունը օրինական է, զգուշ եղեք, բայց ինքնապաշտպանվեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ոչ մեկը ծնկի չի կարաբերի, եթե ազգանունները յան են, չի նշանակում, որ կարող են ասել, մենք հայ ենք, իրենք հայ չեն, մենք իրենց չենք ճանաչում որպես հայ։ Սիրելի ժողովուրդ, մեզ էստեղ հայտնեցին, որ որոշ մարդիկ լավ չեն զգում ֆիզիկապես, որտեղ դուք արևի տակ կանգնած եք երկար։ Մեզ ասացին, մի քույր մոտեցավ և ասաց, որ մի վարկյան, եթե բոլորս մեր գլուխը խոնարենք, Արյունը ավելի ճիշտ կխաղա մեր ներսում, բայց մենք հենց այնպես մեր գլուխը խոնարող ժողովուրդ չենք։ Մի վարկյան մեր գլուխը խոնարում ենք միայն մեր նահատակված հայրենակիցների համար, որոնք Հայաստանում նահատակ դարձան։ Մի վարկյան բոլորս մեկ րոպե լռությամբ խոնարում ենք մեր գլուխները, որ բոլորս առողջապես էլ լավ լինենք։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան։ Մարդիկ տներն են։ Ես լուր կա, որ կարող է ամբողջությամբ բաց չասեմ, ուրեմն կա լուր, որ ներքին խոսակցությամբ Քոչարյանը ընդունել է, որ 600,000-ից ավել երևանցի չի ճանաչում իրեն ու չի ճանաչելու իր Սերժիկին։ Այո! Այո! Եվ այդ հանցագործը, այդ ստահակը ասել է, որ բոլորի հախից եկեք, ես տեր եմ կանգնելու։ Ինքը, ուրեմն, եթե նման բան է ասել, եթե ասում եմ, որովհետև եթե չի ասել, ուրեմն թող հերքի։ Այո։ Եթե նման բան է ասել, ուրեմն ինքը հոգեբուժների կարիք ունի։ Ուրեմն միջազգային հանրությունը, եթե կան մարդիկ, որոնք անգլերեն կարող են փոխանցել, զանգահարեք State Department, ասեք, որ այդպիսի բան կա, որ միջազգային կարմիր խաչ եւ այլ կազմակերպությունների միջոցով ուղարկի այդ մարդու առողջական վիճակը ստուգեն։ Այո։ Ժողովուրդ ջան, հոսքս ավարտում եմ, նորից եմ ասում, ես այս խոսափողը չեմ վերցրել, ինչ-որ կոչեր անելու կամ ինչ-որ բան ցուցադրելու ձեզ, վերցրել եմ, որ ասել, որ առավոտի ծիրիկուն գործ ունենք անելու, յուրաքանչյուրս ինչպես որ կարողանանք, մեր առաջնահերթ գործն է մարդկանց ոգին պահել Հայաստանի Հանրապետությունում։ Զանգեք գյուղեր, շրջաններ, ասեք թող իրենց կապերով կապնվեն Երևանի հետ, ոչինչ, անջատում են, ուրիշ ձևով փոխանցեք դա, երիտասարդներին եմ դիմում, ինտերնետով, այդ MySpace-ներով եւ այլն, ամեն ինչ, ինչ որ լսում եք, ուղարկեք երիտասարդներին, YouTube-ում տեղադրեք, նստեք էկրանի առաջ, խոսեք, ասեք, թե ինչ